Այժմ հարկելի ուղդիրներ, Սարդարաբադի ցայնեն պիտի ուղդրեք դաղարան հաղորդաշարը։ Պատրաստեց և կներկայացնե Հարի Թավիթյան։ Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ։ Այսօրվան հայդակիրը կսկսենք Երևանի Չագերդյալ Խենթերուն նվիրված երգովմը։ Խենթեր, որոնք ի հեճուկս բազում դժվարություններու, չիլքեցին հայոց ոստանը, մեր սիրելի Երևանը։ Խենթեր, որոնք քաչ գիտեն դե ծննդավայրեն հերու, իրենք նման են ապ նետված ծուգերու։ Խենթեր, որոնք այսօր համ ու հոդն են, ավիշը, 2787 դարեգան բազմաչարչար քաղաքիս։ Այսպես էլ ապրում ենք, խոսք, երաշտուն և գադարում ֆորշի։ Ձեր աստառն է, սա վերարկուն, սա ձեր հոգին, որ զգեստ է անգույն, սա է ձեր տան, հիշված ճանապարը, սա ձեր աստառն է, սա վերարկուն, սա ձեր ասած, ստի պատասխանն է, սա հարևանն է, հոգևարկում, սա իմ ընկեր, Աշոտ Գևորգյանն է, Սա նրա շունն է, որ չի հաչում Հենց այսպես էլ ապրում ենք Մեր սիրած քաղաքում Հենց այսպես էլ ապրում ենք Մեր սիրած քաղաքում Սա տրոլեյբուս է, սա ավտոբուս Սա թուղթուգիր է, սա գետն անցում Սա ստորացված կողով կոնկերն է, նա էլ իրա գյորաչի վխտում։ Սա նկարիչ Արմեն Խոջոյանն է, սա էլ ռիպսիկն է, սուրջ է եպում։ Սա էլ խելարկ Սմիքայելյանն է, նա խմելուց հետո չի ծամում։ Հենց այսպես էլ ապրում ենք, Մեր սիրած քաղաքում Հենց այսպես էլ ապրում ենք Մեր սիրած քաղաքում Երևանցի Ռուբեն Հախվերդյանն է Սա մեր ուստեն է, սա էլ Դավոն Սա իմ ընկեր Գուգո Ամիրյանն է Սա Ծատ Կարենն է, սա Գինետուն Սա մեր խորեն Աբրահամյանն է, Ջանի բեկյան Կարեն իր դերով, Սա Արամոն է, սա էլ Միշիկը, սա Հրանտոն է, սա էլ Մուրզոն։ Հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, Հենց այսպես էլ ապրում ենք, Սա կշտացած տկար քրդիշուն է, Սա էլ կծող իսկ սա բանսարկու, Սա հանրահայտ Լևոն Մալխասյանն է, Շատ կարգին մարդ մեր այս քաղաքում, Սա կազիրոգն է, սա պապլավոգն է, Սա գրաֆ Ռաֆիկը իր ուտկայում, Սա մեր ուժանն է, սա էլ Լյովիկը, Մենք բոլորով մեր դերն ենք խաղում Հենց այսպես էլ ապրում ենք Մեր սիրած քաղաքում Հենց այսպես
դերասան Սերգեյ Դանելյանն է, սա էլ Արմենը Մազանունով, սա քաղաքի Արմեն Էլբակյանն է, սա էլ Վիգենը իր բամբ ձայնով, թող ինձ ներեն բոլոր այն տղերքը, ում անունները ես չեմ նշում, թող որ լսեն նրանք իմ այս երգը, ու թող հարբեն իրենց քաղաքում, սա մեր ընտրած տխուր վերջաբանն է, սա պատասխան ամեն դեպքերում, սա մեր աստառն է, սա վերարկուն է, սա մեր քաղաքն է մեր թատրոնում, հենց այս ես էլ ապրում ենք մեր սիրած քաղաքում, հենց այս ես էլ ապրում ենք մեր սիրած քաղաքում, հենց այս ես էլ ապրում ենք մեր սիրած քաղաքում, հենց այս ես էլ ապրում ենք մեր սիրած քաղաքում. Ունգ ընտրեցինք հայրենի երգիչ երգահան Ֆորշին «Այսպես էլ ապրում ենք» պատկերավոր ստեղծագործությունը արվեստագետին նույնանուն ալբոմեն, որ լույս տեսավ 2004-ին։ Երաժշտական ձևավորում Արա Թորոսյանի։ Երանի հնարավորը Լարցեզի հետ նաև գիսել երգին ուշագրավ «Դեսահոլովակը», որու տեսակրության իրենց կենդանի մասնակցությունը փերածեն երգին գերբարներեն ոմանք։ Հետաքրքրվողներուն համար նշենք, թե Ֆորշին իսկական անունն է Վահան Գևորգյան և անցնած է Երևան 1967-ի մայիսին։ Այժմ անցնենք թիմագավոր առեղծվածային անունով երգիչ Mr. X-ին։ 2002-ին թողարկած «Քո աչքերը խորագրյալ ցայնասկավարակեն» ընդրեցի շատերուս հոգեհարազատ «Իմ գիլիգիա» երգը, գործիքավորում Վարդան Սարդարյանի, դուդուկ Արմեն Գրիգորյանի, «Փարի Վայելում» սիրելիներ։ There was
Հայրենի երգիչ Mr. X եւ Ինգիլիգիա։ Թեև ձանրը երգիչին անգլերենի առոկանությունը, այդուհանդերձ կգարձեմ, թե հրաբուրիչ քաղցրահնչին մեկնաբանություն մնե մեր մտիկ ըրածը։ Այս մեկը ցայնագրված է Երևանի արձագանք ստուդիոյին մեջ։ Այժմ թույլ տվեք հիշեցնել, թե իմ Գիլիգիա ստեղծագործության համահեղինակներն են Կապրիել Երանյանն ու Նահաբեդ Ռուսինյանը։ Վերջինս ներշնչված էր ֆրանսացի գրող Ֆրեդերիկ Բերային Մանորմանդի վերդարությունը գրող հորինում են։ Հայդակրիս երրորդ երգը գուկա հանկուցյալ երաժշտահան Ալեքսանդր Աջեմյանի երգաշխարեն։ Անցնում է Սնազով, խոսքի հեղինակ Լուտվիկ Տուրյան, կատարում դաղանդավոր երգիչ Արթուր Իսպիրյանի։ Հաջելի է լատինամերիկյան գշրույթի համեմունքը, գեցե կորձիկավորող Արա Թորոսյանը։ Ընտրեցինք Ալեքսանդր Աջեմյանին Անցնում ես Նազով երգը Արթուր Իսպիրյանին կատարմամբ։
Ցայնագրության մասնակցած է նաև գիտարահար Գարո Սարաֆյանը։ Նշենք, թե երգը կարող եք գտնել Իսպիրյանին 2004-ի «Ասում են թե» վերնակիրը գրող ալբոմի մեջ։ Մեր հաջորդ երգը ծանոթ է «Մենք հեռանում ենք խորաքրով»։ Ահա Վասիկ զգայացունց բարսավակիրմը, որ կետ բահմը լրջության և խոգումի գարաչնորդ է ազգիս աբակայով մտահոգ ամեն մարդու։ Խոսափողը սկզիչիմ Արմեն Մովսիսյանին։ Մենք հեռանում ենք, թե խառնված է ապրել որպես թափառական, մենք համոզվել ենք, գուցե խաբվել ենք երազներով անիրական, բռնաբարված երազը բերել ենք այս լայնակիտ քաղաքին, օդար կարծես անկուշտ շներից հրկվել ենք, բայց ինչու հոգում չունենք դատար, ու չի ամպեքի փոշի նորից ելել է տրված բախտից նոր բախտ ենք որոնում, գիտեմ մեր տանը ինչ-որ բան լրվել է, բայց հայրենիքն ասեքում ենք թողնում, ու հայոյում ենք, մենք մեզ պետում ենք ճամբրուկների վրա նստած, հեռվից դադում ենք, ներսից քանդում ենք խաչակնքվում հոգով անհաց, ու գաղտական երկերով տանջվում ենք մեր սերմն առատ քամուն բաժին հանում, հայրենիքից խռոված փախչում ենք, հետո հեռվից նրան կանչում, մենք վերջանում ենք թեսական գառնը ճամփաների խաչմերուկին, մենք դեռ երգում ենք թե արձագանքն է աղավաղվում օդար ափին, մենք հնացել ենք թե դա մեր կյանքն է անջերպետվում մեր աբրածից, մենք առաջում ենք թե դա մեր բախտն է տխուր նայում օդար ափից, ու թե սպառվում ենք դա լույսի պակասն է, ու թե սպառվում ենք հույսն է վերջանում, ու թե գնում ենք ուր է վերադարձը, տան պատերը մեզ են կարոտում, տան պատերը մեզ են կարոտում, տան պատերը մեզ են կարոտում, ընտրեցինք Արմեն Մովսիսյանին «Մենք հեռանում ենք» հանդուկն բորդկումը, որ գուկա երկիչ երկահանին «Խելար իմ երկ» խորաքրյալ ցայնասկավարագեն։ Դեղին է նշել, թե հիշյալ ալբումը չորորդն է իր շարքի մեջ, թողարկման թվական 2004։ Այժմ պիտի ընտրենք Ռոբերտ Ամիրխանյանին «Երգիր հայրենի» սիրված ստեղծագործությունը, որ նաև ծանոթ է Հայաստան վերնակրով։ Իթեպս եմ, թե այս հորինումը նաև ընդունված է որպես հիմներք հայոց բանագին։ Փոփոխության սիրուն այսօր ցեզի պիտի հրամցնեմ Աշոտ անունով հրաբարակ եկած երգիչի մցայնակրած տարբերակը։ Երազի երկիր հայրենի, հոգսերան չատ հույսըդ մեծ, կարկարով երկիր։ Երազի երկիր հայրենի, հոգսերան չատ հույսըդ մեծ, արկարով երկի։ Ես մի բուրեմ կողողիս, ես մի ծիլեմ կողարդի, ես մի թերդեմ կողսախի, հայրենի երկիր։
ես մի բուր եմ կողի, ես մի ծիլ եմ կողարդի, ես մի թերթ եմ կողծախի, հայրենի երկիր Հայաստան, Հայաստան, Հայաստան. Երազի երկիր հայրենի, հոգսերը շատ նույսըդ մենտ, արձվաբուր երկիր, երազի երկիր հայրենի, հոգսերը շատ նույսըդ մենտ, արձվաբուր երկիր. Ի բաբելն եմ կենց բահեմ, իմ երբայքն եմ կես շահեմ, կոնեմ որ դիկնի ճահեմ, հայրենի երկի, Ի Իմ եղբայրն եմ կես շահեմ, կոնեմ որ դիկնի ճահեմ, հայրենի երկիր Հայաստան, Հայաստան, Հայաստան. Ընտրեցինք Ռոբերտ Ամիրխանյանին «Երգիր հայրենի երգը» աշոտին գադարմամբ։ Երգը գուկա երգիչին «Գիրք» վերդարությունը ունեցող ցայնաբնագեն։ Հայդակրիս վերջին երգը «Ամանոր» գուկա հանրածանոթ հայրենի արվեստագետ Քրիստ Մանարյանին երգաշխարեն։ Սա նախասիրած երգերից մեկն է, որու ցայնագրության մասնակցած են Հայաստանի ամենափայլուն էստրադային երգիչ երգչուհիները, ինչպես Սյուզան Մարկարյանը, Հայկոն, Վարդուհի Վարդանյանը, Աշոտ Ղազարյանը, Աննա Արմենակյանը, Ռադիկ Կապրիելյանը, Ալա Լևոնյանը, Արթուր Սպիրյանը, Հասմիկ Կարաբեդյանը, Նադեժդա Սարգսյանը, Էմին Սիրուշոն։ Yeah.
Ձեր հոգսերն ու վիշտը թող կորչեն գնան անհեր Աշխարով մեկ կհնչեն այսօր Անսահման սիրո խոսքերը առավել Հավատանք, որ չեն լինի թախից ու փորձություն Ընտրեցինք Քրիստ Մանարյանին «Ամանոր» գոչված զվարթ ու հուսադրիչ երգը խումբը Հայաստանի սիրված էստրադային երգիչ երգչուհիներու ներդաշնակ ձայներով։ Գործիքավորում Արթուր Սեթրակյանի եւ Ալպինա Համբարձումյանի։ Սիրելիներ, այսքանով գավարդի այսօրվան տաղարանը։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Թույլ տվեք շնորհավորել ձեզի նոր տարվան եւ Սուրբ Ծնունդի ուրախ արիտներով եւ բոլորից մաղթել ամենայն բարիք։ Ձեզի հետ է Հարի Թավիթյանը։ Մինչև հաջորդ հանդիպում, պարով մնակ, գետ սեհա երկը։